Հերոսների լիգա։ Աննա, հել, ոյ, ոնց եք քնել ստեղ։ Ծովի այդ խշխշոցը մինչև հիմա ականջներիս մեջ է։ Նոր մեգա նախագիծ, որտեղ 12 ընտրյալներ Եգիպտոսում կանցնեն իրենց կյանքի ամենադժվար փորձությունները։ Մենք ոչ թե ունենք մասնակցության լիմիտ, այլ ժամանակի։ 3, 2, Այս ինչ ծանր է։ Լավն է։ Եգիպտոսում այդքան շոգ չի, ինչքան այստեղ էս երեխեքի կողմից։ 35 աստիճան աստե, անտանելի է վազել է։ Այսօր երեկոյան յուրաքանչյուր թիմից մեկ մասնակից կլքի նախագիծը։ Կարծում եմ չեմ սխալվի ու կհանեմ այն մասնակցին, ով կգնա Երևան։ Բայց մինչ այդ դուք ունեք եւս մեկ մրցույթ։ Խաղը ռեակցիայի վրա էր։ Ամեն ինչ զգացել եմ, թե լացել եմ, թե ուրախացել եմ, թե տխրել եմ։ Եկավ ամենապատասխանատու պահը։ Վերջի վերջում դուք կատարել եք ընտրություն, իսկ ընտրությունից խուսափել պետք չի։ Հերոսների լիգա։ Կիրակի ժամը 18-ին Շնթի եթերում։ Սկսեց, հա, ոնց որ շոուն գնաց, հա, էդ էիք ուզում։